Վերասկիչ պալատ անցած գործունեության ընթացքում բավականին դրական քայլեր արեց հասարակության ներկայացնելու բյուջեի նկատմամբ ոտնձգությունները, խախտումները, դրանց մասսայական կամ համակարգված լինելը։ Դա շատ լավ է, որպես քայլ արդյունավետ է, բայց ես մնում եմ այն կարծիքին, որ արդյունավետության և օգտակար գործողության գործակիցը վերջնական արդյունքով գնահատելու առումով վիճակը ամենևին բարվոք չէ։ Իմանալով հանդերձ, գիտակցելով հանդերձ, որ դուք չեք կարող ամենևին պատժիչ ֆունկցիա ունենալ, դուք չեք կարող ձեր հայտնաբերած բացթողումների, խախտումների, հանցագործությունների համար մարդկանց պատժել, բայց այնուամենայնիվ խնդիրը ես նայում եմ համակարգային։ Խնդրում եմ ասել, որքան է տոկոսային առումով, բացարձակ թվերով, ինչպես կուզեք ներկայացրեք, որքան է ձեր հայտնաբերած խախտումների արդյունքում պատժած, պատժի ենթարկված, պատասխանատվության ենթարկված մարդկանց քանակը։ Այսինքն հարցը հետևյալն է. ինչ իմաստ ունի բացահայտել խախտումները, եթե դա արդյունքում, թեկուզ դա ձեր ֆունկցիան չէ, մարդիկ չեն պատժվում։ Մեր մոտեցումը հետևյալն է. Որքան է օգտակար գործողության գործակիցը բարձր, որքան է արդյունավետ ձեր ղեկավարած միավորի արդյունավետությունը, վերջնական արդյունքի իմաստով։ Շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, վերջնական արդյունքի իմաստով այն արդարադրումը, որ արել եք և իրավացի օրեն նաև նշում եք, որ մեր ֆունկցիաները չեն դրանք, դի նաև ասեմ, որ համաձայն եմ ձեր կարծիքին, որ դրանք մեր ֆունկցիաները չեն, բայց ընդհանուր արդյունավետությունը միայն այդ գործիքով դիտելը չեմ կարծում, որ շատ ճիշտ է տվյալ պարագայում, որովհետև կարող է լինել պատիժ, կարող է պատիժ չլինել, կարող է լինել պատժի որոշակի տեսակ, կարող է լինել ենթադրենք հայտնաբերած չարաշահումները արագ կամ խախտումները արագ վերացնելու կամ վերականգնելու խնդիր և այլ և այլը, բայց ընդհանուր առումով արդյունավետությունը ես կարծում նաև, որ հիմա երբ որ արդեն կառավարությունը վերջնականապես անցնում է և դուք էլ որպես պատգամավոր քվեարկում և հաստատում եք պետական բյուջեն արդեն կոնկրետ ծրագրերով, և մենք էլ անցնում ենք վերահսկողությունը կոնկրետ ծրագրերով անելուն, այդ դեպքում ես կարծում եմ կոնկրետ այդ ծրագրերի հետ կապված կարող ենք տալ։ Գուցե նաև ստեղ խնդիր կա, որ հասցեականությունը մենք մինչև վերջ չենք տարել, այօրինակ խմբակցությունների հետ հանդիպումների ժամանակ այս հարցը բարձրացրել են, և ձեր խմբակցությունում էլ քննարկելու ժամանակ դուք էլ բարձրացրեցիք, երբ որ մենք որևէ ծրագիր կամ որևէ թեմա նայում ենք, հասցեական նշենք ինչ է, գուցե նաև այս առումով նշենք և հետագայում շարժվենք, գուցե նաև փորձենք հստակ մատնանշել այն, ասենք, անձերը կամ շրջանակը, որտեղ ենթադրենք վերահսկողության ընթացքում խնդիր կա, բայց մեծ առումով դա մի քիչ մեր ֆունկցիայից դուրս է էլի ձեր հարցադրում։ Արձագանքում եք, պարոն Մանուկյան, համեցեք, Արամ Մանուկյան արձագանքի համար։ Կա այսպիսի հստակ պատկերացում, որ ձեր գործունեությունը ծառայում է ուրիշի համար, որպես գործի, քաղաքական հետապնդումների և այլնի համար։ Հստակ ասում եմ, բյուջեի խախտումների վերաբերյալ, բյուջեի պետական միջոցների նկատմամբ ոտնձգությունների վերաբերյալ, եթե դուք չեք ասում, որ կա գոնե ինֆորմացիա ձեր հետաքրքրությունը, տեղեկացվածությունը մարդկանց պատժելու վերաբերյալ, ապա համոզում եք այն, ինչ որ ես ասեցի, դուք պետք է այդ կարծիքը այսօր հերքեք, փորձեք հերքել, որ դա պատժի հասնող գործընթաց է, եթե մարդը կերել է բյուջեի փողերը, ապա նա պետք է պատժվի, մեզ փորձեք համոզել սրանում։ Պարոն Մանուկյան, ինչ վերաբերում է նրան դեպի զուտ քաղաքական քաղաքական առումով գնահատել, ես երբևէ այդ գնահատականների շրջանակ չեմ մտնելու, դա ինքնըստինքյան պարզ է և շատ հասկանալի, բայց ինչ վերաբերում է նրան, որ ընդհանրապես չկա անպատժելություն, չի լինում և այլ և այլ, իհարկե լինում է, և կան դեպքեր, և այդ դեպքերը միշտ հրապարակային, դրանց մասին նաև համապատասխան կառույցները տալիս են համապատասխան ինֆորմացիաներ, ես կարծում եմ, որ լինում են, և
հստակ հասարակությունն իմ անունը կոնկրետ որ դեպքով ինչ պատիժներ կամ ովքեր են այդ պատիժները կրում գուցե ինչ որտեղ մտածենք որ ասենք դա բավարար չէ գուցե ինչ որտեղ մտածենք որ այդ բավարարվածության զգացումը դուք որպես պատգամավոր կամ որևէ մեկ այլ անձ չունի դա քննարկման խնդիր է բայց ընդհանրապես եթե այդպես ասենք չկան իհարկե ես կարծում եմ այդպես չէ Լևոն Զուրաբյան, համեցեք։ Պարոն Զաքարյան, երբ որ այստեղ քննարկվեց վերահսկիչ պալատի վերջին զեկույցը, և դալիճում, և այնուհետև այն հայտնի խորհրդակցության ժամանակ մենք բոլորս ականատես դարձանք, թե ինչպիսի հրապարակային դատապետման դուք ենթարկվեցիք որպես վերահսկիչ պալատի նախագահ այն չարաշահումները բացելու համար, որոնց մասին փաստորեն հնչեցին բավականին լուրջ հայտարարություններ։ Հիմա ինչ երաշխիք կա սրանից հետո, որ ձեր վերանշանակումը կապված չի նրա հետ, որ ձեզ վրա ազդել են և ձեր մոտեցումները այսուհետև շատ ավելի փափուկ կլինեն և դուք ավելի շատ աչ կփակեք այն չարաշահումների վրա, որոնք բացահայտվել են այս տարիների ընթացքում։ Սա մեկ։ Երկրորդը, մենք նկատել ենք, որ ձեր զեկույցներից հեռացվել են քանակական ընդհանրական գնահատականները, որոնք թույլ էին տալիս մեզ լուրջ քանակական գնահատականներ տալ բյուջեի մսխման, վատնման և չարաշահումների ծավալի վերաբերյալ։ Եվ չորրորդը, մեր գնահատականներով մենք մի հարցապնդում ենք ուղարկել իդեպ կառավարությանը և շուտով մենք հնարություն կունենանք այդ հարցապնդումը քնարկել այստեղ լիագումար նիստում, որի կարևոր պնդումներից մեկն այն է, որ ըստ էության բյուջեի թալանը տեղի է ունենում ոչ թե բյուջեի փողերը հավաքելուց հետո, ինչին հենց վերաբերվում են ձեր զեկույցները, այլ հավաքելուց առաջ, այսինքն եկամուտային մասով, այսինքն բավականին միջոցներ, որ պետք է, եթե Հայաստանում լիներ օրինական ընթացակարգ հարկերի հավաքման, եթե օլիգարխները չազատվեին այդ հարկերը մուծելու և մաքսերը մուծելու իրենց արտոնություններից, ապա իրենք մենք կունենայինք լրիվ այլ բյուջե, այսինքն բյուջեն թալանվում է միջև հավաքվելը։ Հիմա մենք ցանկանում ենք հասկանալ, այստեղ ձեր ներկայացված նախագծում ծրագրի ինչ, դրա մասին ինչ-որ բան կա, կուզենք ավելի մանրամասն ասեիք, դուք ձեռնարկելու եք արդյոք հետազոտություններ, թե ինչպիսի միջոցներ չեն մտնում բյուջե չարաշահումների պատճառով։ Շնորհակալություն։ Ազրաբյան, երրորդ հարցից ես սկսեմ, կապված բյուջեի եկամուտային մասի հետ կապված ձեր հարցի հետ, 2014 թվականի ծրագրով մենք ունենք ուրեմն թեմա և եկամուտային մասը այնքանով ինչքանով օրենքը մեզ թույլ է տալու, որպեսզի նայենք նաև եկամուտային մասը։ Ես այս պահին որևէ գնահատական կամ որևէ բան այդ առումով ասել չեմ կարող, բայց հարցը այն առումը, որ մենք երբևէ եկամուտային մասը ամբողջապես նայենք և այլ և այլ, այդպիսի բան նախորդ տարիներին չի եղել։ Հաջորդը վերաբերում է քանակական գնահատականներին ձեր կողմից։ Տեսեք, մենք կամաց-կամաց անցնում ենք պետական բյուջեի ծրագրերը, հատուկ ասենք որոշակի ծրագրեր վերահսկողության դաշտում պահելու խնդրին։ Եթե մենք անցնում ենք կոնկրետ ծրագրերի վերահսկողությանը, պետք է կոնկրետ ծրագրերի վերահսկողության հետ կապված տան գնահատական, իսկ այս տրամաբանության մի քիչ շատ բարդ լինելու որոշակի քանակական ասենք ընդհանրական գնահատականներ տանք, որովհետև եթե մենք մի ծրագրի հետ կապված մենք տեսնենք որոշակի խնդիրներ, դա դեռևս ամենևին չի նշանակում, որ մյուս ծրագրերը այդ նույն տրամաբանությամբ գնում են առաջ, և երբևէ չի նշանակում, որ եթե որևէ տեղ կա որոշակի խախտում կամ չարաշահում, այդ մյուս ծրագրերն էլ պետք է այդպիսին լինեն։ Այսինքն սա է խնդիր, այլ ուղղակի երբ որ մենք առաջարկում ենք ծրագիր և փորձում ենք այդ ծրագիրը նայել, բնականաբար մենք գնահատում ենք դրա ռիսկերը, գնահատում ենք
ռիսկային երևույթները եւ նոր ընդգրկում մեր բանի մեջ, ծրագրի մեջ տարեկան։ Եվ առաջի հարցի հետ կապված ես կարծում եմ դուք այն հարցը, որ բարձրացնեք, ինչքանով կարող է ազդել այն ելույթների առումը մեր գործունեության վրա, մենք խնդրի հետ կապված ուրեմն խոսել ենք գրեթե համարյա բոլոր խմբակցություններում, մենք ասել ենք, որ պահելու ենք այն կարևորագույն սկզբունքը, որ այս անդոնից մի քանի անգամ ես հնչեցրել եմ, և խմբակցությունների հետ կապված էլ մենք խոսեցինք դրա մասին, դա բաց հրապարակային աշխատելու սկզբունքն է։ Ես չեմ կարծում, որ որևէ բան, այսինքն խնդիր, այդպես կոնկրետ խնդիր է դրված հատկապես մեր վրա ազդելու, աշխատանքային խորհրդակցությունը և աշխատանքային խորհրդակցության ժամանակ կարող են լինել նաև այդպիսի գնահատականներ։ Շնորհակալություն։ Եվո Զուրաբյան։ Ահա, շնորհակալություն։ Ես օրինակ կուզեի իմանալ, օրինակ դուք պլանավորում եք այդ բյուջեի եկամտային մասը ստուգելու համար, պլանավորում եք արդյոք հետազոտել այնպիսի ձեռնարկություններ, որ պատկանում են, ասենք, հայտնի օլիգարխներին, որոնց մասին լուրջ հրապարակումներ կան, որ նրանք արտոնյալ վիճակում են գտնվում և չեն մուծում համապատասխան օրինական վճարումներ, օրինակ Բարսեղ Բեկլարյանը, Սամվել Ալեքսանյանը, Գագիկ Խաչատրյանը, որը օլիգարխ լինելով հանդերձ նաև հանդիսանում է պետական եկամուտների նախարար։ Այս բոլոր մարդկանց գործունեությունը դուք հետազոտելու եք, որ մենք ավելի ճիշտ պատկեր և ավելի ճիշտ հասկանանք, թե ինչ է կատարվում այդ եկամուտային մասի հավաքման բնագավառում։ Բազմաբան, այնքանով ինչքանով մեր օրենքը թույլ է տալու մեզ, այնքանով ինչքանով օրենքի համապատասխան հոդվածը թույլ է տալու, մենք կարող ենք դա ընդհանրապես մասնավոր հատվածի մոտ վերահսկիչ պալատը վերահսկողություն կամ ստուգումներ է անում, այնքանով որքանով, այսինքն այնքանով ինչքանով իրենք առնչվում են պետական բյուջեի հետ։ Տվյալ դեպքում, եթե խոսքը վերաբերում է եկամուտներին, եթե ավելի բացենք, ասենք հարկերին, հարկային դաշտում այդ հարկեր վճարելու քաղաքականությանը, ինչքան մեր օրենքը թույլ տա, մենք այնքանով դրանք անդրադառնանք։ Շնորհակալություն։ Էդմոն Մարուկյան։